Ֆորտուն ամառային հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը բարև ձեզ։ Վանաձորում այսօր իսկական մարզական տոներ, Վանաձորի սպորտի պալատում տեղի ունեցավ հունահռոմեական նմուշամարտի 2016 թվականի Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնությունը, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Պետական օրհներգի հնչյունների ներքո էլ ազդարարվեց հունահռոմեական նմուշամարտի 2016 թվականի Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնությունը, բայց մինչ մարզիկների մրցակորգ դուրս գալը լեռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից օլիմպիական չեմպիոններին նվերներ հանձնեց փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Հանրապետության դրոշը օլիմպիական խաղերում ծածանելու համար մեր չեմպիոններին նվերներ հանձնեց նաև Վանաձորի նորընտիր քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Նա նաև նշեց, որ Վանաձորում ի տարբերություն մասսայականություն վայելող ազատ նմուշամարտի հունահռոմեական նմուշամարտը մեծ տարածում չունի, բայց նաև հույս հայտնեց, որ Արթուր Ալեքսանյանի օրինակը վարակիչ կլինի և խթանք կհանդիսանա Վանաձորում ևս այս մարզաձևի զարգացման համար։ Առաջնությանը մասնակցություն ունեցան Հանրապետության ուժեղագույն 70 մարզիկները, Մասիս, Արտաշատ, Երևան և այլ քաղաքներից էին նմուշամարտիկները, բայց գերակշռողը գյումրեցիներն են, ասում է Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետը։ Չնայած առաջնությունն արդեն 3-րդ անգամ անցնում է Վանաձորում, բայց վանաձորցի մարզիկները առաջնությանը մրցակորգ դուրս չեկան։ Պատճառը ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի այս մարզաձևի մարզիչ չունենալն է։ Այս ուղղությամբ փորձեր իրականացվել են, բայց տեսանելի արդյունք դեռևս չկա։ Մացակյանը սակայն հավատացած է, առաջիկայում անելու են ամեն ինչ Վանաձորում մարզաձևի զարգացման ուղղությամբ։ Հունահռոմեական նմուշամարտ ճիշտ է, այսօր Վանաձորում մենք գործող խմբեր չունենք, ցավոք, բայց հույսով եմ նմանատիպ այս մրցաշարերը, որոնց հետ ասում Վանաձորում, խթան կհանդիսանան, որպեսզի մենք էլ արդեն մտածենք հունահռոմեական նմուշամարտ ունենալու համար։ Քայլեր արվել են, ցավոք պետք է նշեմ, որ կարծես մարզաձևը չեմ ասի չի սիրվել Վանաձորցի կողմից, ուղղակի շատ շուտ, ասենք, մարզիչներին են լքել, ասենք, իրենց մարզումները, չեն ուզեցել զբաղվել մարզումներով, այդպես կարելի ասել հիմնական, բայց փորձեր արվել են մի քանի անգամ, հավաքվել են երեխաներ մարզումներից, բայց ինչ-ինչ պատճառներով միշտ արդյունքները մեզ գոհացուկ չի եղել ու շատ շուտ ծրվել են այդպիսի խմբերը։ Հույսով եմ կլինեն, մենք միշտ էլ փորձեր անում ենք այն մարզաձևերը այսօր, որ Վանաձորում չեն գործում, միշտ էլ փորձեր ենք անում, որ նոր մարզաձևեր, այսինքն նոր, ոչ թե նոր, օլիմպիական մարզաձևերից ավելի շատ ներգրավենք Վանաձոր քաղաքում։ Մրցման առաջին օրը մարզիկներն իրենց ուժերը չափեցին 4 քաշային կարգերում։ Վաղը դարձյալ մարզիկները կմրցեն 4 քաշային կարգերում, որից հետո հայտնի կդառնան հաղթողների անունները։ Վանաձորում անցենք ասնում հիմնական նրա համար, որպեսի հունահռոմեական նմուշամարտը զարգացում ստանա Վանաձորում, քանի որ Վանաձորում միշտ զարգացած է եղել ազատ ոճի նմուշամարտը, ցանկանում ենք, որպեսի հունահռոմեական նմուշամարտը իր տեղը գտնի նաև Վանաձորում, քանի որ այստեղ ունենք սպորտային կոմպլեքսներով նմուշամարտին շատ մոտիկ երիտասարդներ։ Արդյունքներ թեթևակի արդեն երևում են, երիտասարդների մեջ ունենք Մաղաքյանը, Արսենը, որը գրավել է երիտասարդների մեջ ծանր քաշում առաջի տեղ, արդեն որոշակի արդյունքներ կան։ Լարված մրցապայքարից հետո պարզ դարձան 59 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող նմուշամարտիկների անունները։ Պատվավոր առաջին հորիզոնականը գրավեց Գևոր Խարիբյանը, ով ներկայացնում էր Մասիս քաղաքի մեծահասակների հավաքականը։ Մարզական կյանքը սկսել է 8 տարի առաջ, ասում է, բազմաթիվ հաղթանակներ է գրանցել տարիների ընթացքում, բայց ցանկացած պրոֆեսիոնալ մարզիկի գերնպատակն է նվաճել օլիմպիական ոսկին, իսկ ցանկությունը ուղված բոլոր մարզիկներին հաղթանակ առանց վնասվածքների։ Պետք է մոտենալ հաղթանակի ցանկությունով և շատ լավ պատրաստվել ենք, նորմալ փառքացու ամեն ինչ իր հունով ընթացավ, մարզիչներիս հետ միասին ճիշտ աշխատանքի շնորհիվ կարողացանք հաղթանակի հասնել։
Շատ եմ հաղթել, երիտասարդների մեջ եմ հաղթել, երկու անգամ Եվրոպայի առաջնությունում, պատանիների մեջ եմ Եվրոպայի մեդալակի դարձը, բազմակի, և մեծահասակների մեջ նոր առաջին հաղթանակս է։ Հունահրամայական ոճի իմպշամարտի 2016 թվականի Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնության գլխավոր մրցավարը օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանի հայրն ու անձնական մարզիչ Գևորգ Ալեքսանյանն է։ Հունահրամայական ոճի ըմբիշ Եվրոպայի և աշխարհի չեմպիոն Լևոն Ջուլֆալակյանի խոսքով առաջնությունը, որին մասնակցում է պատրաստվել օլիմպիական նոր ցիկլին։ Հայաստանի առաջնության անցկացման նպատակը հիմնականում կայանում է արդեն նոր օլիմպիական ցիկլ է սկսում 2017 թվականից, քառամյա ցիկլը, և արդեն պետք է նախապատրաստվենք 2017 թվականի տարբեր առաջնությունների, Եվրոպայի, աշխարհի առաջնություններ ունենք, և առաջիկայում դեկտեմբեր ամսին ունենք աշխարհի առաջնություն ոչ օլիմպիական քաշերի։ Արդեն վաղը հայտնի կդառնան հաղթող մարզիկների անունները, ովքեր էլ կընդգրկվեն հավաքականում ու արդեն նոյեմբեր ամսից կմասնակցեն ուսումնամարզական հավաքների։ Իսկ քաշային երկու կարգերում 71 և 80 կիլոգրամ հանդես եկող մարզիկները դեկտեմբերին Հունգարիայում կայանալիք աշխարհի առաջնությանը հանդես կգան։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Առաջինը տպավորված եմ նախ Վանաձորից ձեր քաղաքից, երկրորդը վանաձորցիներից։ Շատ ջերմ են, շատ լավն են, շնորհակալ եմ, որ կաք։ Իսկ համերգը կարծում եմ արդեն հանդիսատեսը իր ծափերի միջոցով հաղորդում է ինձ։ Վանաձորը որպես առաջին մենահամերգ, որպես այդպիսին, այո, առաջին անգամն եմ, իսկ որպես այդպիսին մենահամերգ շատ եմ ունեցել, և ևս կունենամ Երևանում Օպերայի բալետի թատրոնում շուտով գարնանալ։ Ձայնը հայտնաբերել է աշխարհահռչակ Գոհար Գասպարյանը, որը ասել է «Մանչս արի առաջ»։ Ուղղակի այդ սենյակի կողքով երգելով գնացել է ու հրավիրել է իրեն, ասել է «Մանչս երգի, սա երգել ա ու ասել է, այդ տաղանդը որևէ մեկը քեզ քո մեջ չի տեսել»։ Ու սկսել է, դե այսօր իր ուսուցիչն է Գայանե Հովանեսյանը, Նադեժդա Սարգսյանը, ու բավականին իրեն տանում են։ Այսօր էլ հրավերք ունի Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Նադեժդա Սարգսյանը կան, բավականին մեծ հեռանկարի ունի ինքը։ Պաշտոնական այցով լորում արձում էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախագահը ներկա է եղել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի և Վանաձորի ֆուտբոլի ակադեմիայի բացմանը։ Նա ներկա է գտնվել նաև Վանաձորի բժշկական կենտրոնի շինհրապարակում։ Մանրամասները Անահիտ Կարապետյանից։ մետր ընդհանուր մակերեսով երահարկ մասնաշենքում ստեղծված ենթակառուցվածքներով կահավորված մարզչական սենյակներ, հանդերձարաններ, ցնցուղարաններ, դասասենյակ, լսարան, բժշկական սենյակ, վարչական մաս, ինչպես նաև արհեստական 1 և բնական խոտածածկով 3 խաղադաշտ, որոնք համապատասխանում են FIFA-ի և UEFA-ի կողմից պրոֆեսիոնալ ֆուտբոլի համար ընդունված չափորոշիչներին։ Այն Վանաձորի ֆուտբոլի ակադեմիան է։ Այստեղ մարզվելու հնարավորություն ունեն մինչև 600 պատանիներ և աղջիկներ։ Վանաձորի քաղաքապետանի ֆիզկուլտուրայի և
և սպորտի բաժնի պետ Գևոր Մացակյանը լավ է հիշում Լորին խորթային տարիներին ուներ Լորի ֆուտբոլային թիմը, ով հպարտության շատ առիթներ էր տալիս բազմաթիվ պատճառներով ու խնդիրներով սպորտաձևը սկսեց անկում ապրել մարզում երկրաշարժից և հետխորթային տարիներից հետո։ Մարզադահլիճները վատ պայմաններում հայտնվեցին, երկրաշարժից հետո Մխիթար պայմաններում հայտնվեց նաև Վանաձորի մարզադաշտը։ Այսօր ֆուտբոլի ֆեդերացիայի նախաձեռնությամբ կառուցվեց մեր Վանաձորում այս հրաշալի ակադեմիան, ֆուտբոլի ակադեմիան, որը իմ կարծիքով մեծ խթան կհանդիսանա եւ մեր Վանաձորյան ֆուտբոլի զարգացման գործում։ Ֆուտբոլի ակադեմիան լավ նախադրյալ է սպորտաձևի զարգացման ու տարածման համար, համոզված են նաեւ վետերան մարզիկները։ Ամեն դեպքում ֆուտբոլը մնում է ամենահետաքրքիր սպորտաձևը, կարելի ասել համար առաջի սպորտաձևը, ու այս պայմանները ավելի մեծ ձգտում կառաջացնի երեխաների մոտ։ Մարզումներն այստեղ սկսվել են սեպտեմբերից և արդեն մարզվող երեխաների թիվը հասել է 150-ին։ Համեմատած, ասենք, մեր քաղաքային մարզադաշտի, սա բոլորս է տեսնենք, որ սրան հրաշք դաշտեր են։ Մենք շատ ենք երազել այսպիսի դաշտերի համար, այսպիսի պայմանների համար։ Շուտ կդրում, բարը շատ ես, հայ տարեկան ես։ Նախագահ Սերժ Սարգսյանը ներկա գտնվեց ֆուտբոլի ակադեմիայի բացման արարողության, ակադեմիայի կառուցման ծրագիրը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և ֆուտբոլի եվրոպական միության կողմից իրականացված համատեղ ներդրումային ծրագիր է։ Կարդիականացվի և կզինվի նաև առողջապահությունը մարզում։ Վանաձորի բժշկական համալիրի կառուցմամբ դեռևս 2013 թվականին հանրապետության նախագահը ներկա էր գտնվել բժշկական կենտրոնի հիմնարկեքին։ Այսօր նախագահ Սարգսյանը բժշկական կենտրոնի շին հրապարակում է 3270 քառակուսի մետր մակերեսով ծննդատան և 11880 քառակուսի մակերեսով հիմնական մասնաշենքերում կգործի նոր բուժ համալիրը։ Հիմա ընթանում են հարթակին երեսապատման աշխատանքները, ներքին հարդարման աշխատանքները։ Ծրագրով միջև տարվա վերջ ունենք փակել լրիվ հարթակին երեսապատումը, ապակեպատումը և արդեն մի հատվածում կատարում են ներքին հարդարման աշխատանքները։ Շենքը դրած է բարձիկների վրա, նախագծողների կողմից դրված է շենքը բարձիկների վրա, 9 բալ սեսմակայության տակաշենքը հաշված, նորագույն ծածկերն են այստեղ դրած, թեթև ծածկեր են, որոնք բավականին թեթևացրել են շենքը և սեսմակայությունը ուժեղացրել են։ Ըստ պայմանագրի մենք պետք է ավարտենք մյուս տարի հոկտեմբերի վերջ շենքը, երևի թե մի 2-3 ամիս կլինի ընդհանուր հազման փուլը, որ բոլոր գերատեսչությունները տան իրենց փաստաթղթերը, ըստ պայմանագրի մինչև հոկտեմբերի 17-ին տիրապետենք։ Առողջապահության նախարարի վստահեցմամբ արդիականացման արդյունքում նախատեսվում է ԵԱՊ-ից բարելավել բժշկական ծառայությունների որակը և մաչելիությունը մարզի և հարակից տարածաշրջանների ամբողջ ազգաբնակության համար անմիջապես տեղում։ Մարզն ունի ոլորտում նեղ մասնագետներով ապահովելու հարց։ Առողջապահության ոլորտի պատասխանատուներին նախագահը հանձնարարեց քննարկել խնդիրը և արդյունավետ լուծում գտնել։ ԵԱՊ-ը և 30 մարչակալով պակաս է նախկինից, 190 մարչակալ է կազմում նրա հնարավորությունները, բայց արդիականացված և ժամանակակից կենտրոնի լինելու իր բոլոր ենթակառուցվածքներով։ Արդիականացման ծրագրի շրջանակներում Վանաձորի բժշկական կենտրոնում նախատեսվում է ընդհանուր առմամբ իրականացնել շուրջ 6.6 միլիարդ դրամի ներդրում, որից ծննդատան մասնաշենքի կառուցման, ինչպես նաև բժշկական սարքավորումներով և անհրաժեշտ կահույքով կահավորման նպատակով զգալի ներդրումներ է իրականացնում Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Հիմնադրամի կողմից ներդրումային թիվը 4 միլիարդ դրամի է հասնում։ Հիմնական մասնաշենքի կառուցումն իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեն։ Այդ մասնաշենքի բժշկական սարքավորումներով և կահույքով ապահովման աշխատանքները կիրականացվեն համաշխարհային բանկի վարկային ծրագրի շրջանակներում։ Հիվանդանոցի և ծննդատան մակերեսը մոտավորապես 12,500 քառակուսի մետրը, իսկ բուժ ծառայությունը Վանաձորի, Լոռու մարզի բուժ ծառայությունը հանձնում է պետության 4,500 մետր տարածքներ, այսինքն մոտավորապես 2,5-2,8 անգամ ավել մենք տարածքներ ունենք, որոնք պետք է սպասարկվեն։ Ուրիշ բան մի քիչ ուրիշ կլինեն պահանջները մասնագիտացման և պրոֆեսիոնալ ունակությունների նկատմամբ, եթե մարդիկ ձգվեն, պարապեն և ապահովեն, դա
իրենք աշխատանք կունենան։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ ոչ միայն դրսից կգան մասնագետներ, նաև այստեղի մասնագետներ կվերապատրաստվեն։ Միանշանակ պարտադիր պետք է վերապատրաստվեն։ Մարզական ու առողջապահական ծրագրերի կողքին մարզի զարգացման ուղղություն է դիտարկվում նաև IT ոլորտը, նախագահը ներկայ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բացման նարարությանը, որի հիմնական ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ծրագրակցությունների ինկուբատոր հիմնադրամի միջոցով։ Ծրագիրն ուղղված է Վանաձորում ժամանակակից գիտելիքա հենք և ինովացիոն ենթակառուցվածքներով հագեցած տեխնոլոգիական կենտրոնի ստեղծմանը, օտարերկրյա ներդրումների ներգրավմանը, որակյալ տեխնոլոգիական մասնագետների պատրաստմանն ու վերապատրաստմանը, ինչպես նաև մարզի սկսնակ ընկերություններին և անհատ ձեռնարկատերերի բիզնես աջակցության դրամադրմանը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը բոլոր ոլորտներում ներկայացվեցին սարքավորումներ, որը օգտագործվում է գազի, ջրի, խողովակների մեջ ճնշումները ստուգելու, կարգավորելու, շատ տարբեր կա հաստոցաշինության մեջ, այսինքն տնտեսության բոլոր ոլորտներում կիրականացվում։ Նախագահը ծանոթացավ ստեղծված պայմաններին, ընձեռած հնարավորություններին, իրականացվող ծրագրերին ու զարգացման հրանկարին։ Կենտրոնում արդեն գործող տեղեկատվական տեխնոլոգիաների և ճարտարագիտական ոլորտների ուսումնական լաբորատորիաները, քսնակ թիմերի համար ստեղծված համատեղ աշխատանքային տարածքը, մետաղամշակման և ժամանակակից սարքավորումներով հագեցած լաբորատորիան, արտադրանքների ու լուծումների մշակման ուղիները նորարարության զարգացման մարզում ներկայացվում է երկրի ղեկավար։ Կենտրոնը իրականում փոխելու է կրթության մակարդակը, կյանքի մակարդակը, հնարավորություն է ստեղծելու լոռու մարզի բնակիչներին, ոչ միայն Վանաձորի, կարողանալ ստեղծել սեփական բիզնես, աշխատել, և նաև ես կարծում եմ կենտրոնը հնարավորություն կստեղծի ներգաղթի, դեպի շատ բարձր տեխնոլոգիական մասնագետներ այսօր իրենց չգտնելով մարզերում գնում են Երևան կամ չգտնելով Երևան գնում են արտերկիր։ Այս մոդելը մեր մոտ հաջողվեց Երևանում, ձեռնարկությունը ինկուբատոր հիմնադրամ երբ ստեղծվեց 2002 թվականին, 2014-ին Գյումրիում, և սա մյուս քայլն է Հայաստանը դարձնել տեխնոլոգիական կենտրոն ոչ միայն տարածաշրջանի, այլ ամբողջ աշխարհի համար։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի գործունեության արդյունքում կձևավորվեն առնվազն 150 ուղակի և 1000 անուղակի աշխատատեղեր, շուրջ 300 000 դրամ միջին ամսական աշխատավարձով։ Տարեկան կպատրաստվի և կվերապատրաստվի առնվազն 500 մասնագետ, աջակցություն կստանան տարեկան առնվազն 50 թիմ ու կազմակերպություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը մարզպետ Արթուր Նալբանդյանը արդյունաբերական մարզի զարգացման ուղիներից մեկն է համարում։ Տեխնոլոգիական կենտրոնը Վանաձորի տնտեսության մեջ շրջադարձային քայլ էր, և ես համոզված եմ, որ առաջիկա ամիսներին, տարիներին դուք կտեսնեք, թե Վանաձորի տնտեսության զարգացման մեջ ինչ դրական զգալի տեղաշարժ է լինելու։ Բնականաբար մենք տնտեսության զարգացումը շեշտը չենք դնում միայն տեխնոլոգիական կենտրոնների վրա, ՏՏ ոլորտի վրա, բայց համոզված ենք, որ տեխնոլոգիական կենտրոնը իր հետ զարգացնելու է նաև մնացած ենթակառուցվածքները։ Նորարարության մասին խոսելով Արթուր Նալբանդյանը նշեց նաև Թումո կենտրոնի մասին, որի շուրջ այս պահին տարվում են բանակցություններ Սիմոնյան հիմնադրամի և բարերարների հետ։ Վանաձորում Թումո կենտրոնի ստեղծելու հեռանկարը շատ չի հեռում։ Քաղաքապետարանի հետ զուգահեռ աշխատանքներ են տարվում, որպեսզի հիմնադրամին հատկացվի հողատարածք, և ես համոզված եմ, որ մոտ ապագայում կսկսվի նաև Թումո կենտրոնի շինարարական աշխատանքները։ Այս առումով ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մարզում մի կարևոր ծրագիր ևս իրականացվում է Թումանյանի տարածաշրջանում, դա Smart կենտրոնի կառուցումն է, որը իրականացվում է Մանուկներ հիմնադրամի անմիջական ֆինանսավորմամբ, և 2017 թվականին այն նույնպես կավարտվի, և ես համոզված եմ, որ այս տեղեկատվական տեխնոլոգիաների շղթան նախնական կփակվի, և վստահ լինելով, որ նաև այն կտարածվի այլ համայնքներում, այդ թվում նաև գյուղական համայնքներում։ Լոռու մարզ կատարած այցի ավարտին նախագահ Սերժ Սարգսյանը Եղևնի է տնկում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բակում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսպիսին էր լրահոսն այսօր, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի։ Ցտեսություն և ամենայն բարիք։